տաղավարում հյուրընկալել եմ Էդգար Զաբունյանին, որը աշխատում է Glendale-ի Police Department-ի մեջ։ Ինքը officer է, դուք փողոցում երևի իրեն կտեսնեք եւ մեր հայ քաջերից է։ Հիմա ես նախ իրեն հարցնեմ, որ քանի հայ officer-ներ ծառայում են Glendale-ի Police Department-ում եւ շնորհակալ, որ եկաք մասնակցելու այս հարցազրույցին։ Շնորհակալություն հրավերի համար, բանով։ Քանի officer-ներ են աշխատում Glendale-ի Police Department-ում, որ հայ են նախ։ Ոստիկանությունը ունի ընդհանուր 31 հայ ոստիկան։ Նե։ Եվ ընդհանուր գումարը մոտ 235 ոստիկան են, այսինքն նրանք որ uniform officer են, չէ՞։ Լավ, հիմա ամփոփ ձեր background-ը, անցյալը, որն է, ինչ փորձառություն եք ունեցել, որ հիմա ծառայում եք Glendale-ի։ Նախքան Glendale-ի ոստիկանությունում աշխատել եմ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանությունում, իսկ նախքան Կալիֆոռնիայի ճանապարհությունում աշխատելը 3 տարի աշխատել եմ Լոս Անջելեսի ոստիկանությունում։ Ընդհանուր ունեմ մոտ 9 տարվա ոստիկանության աշխատանքային փորձը։ Այսինքն այդ ու այն ոֆիսերների չես, որ նոր ես սկսել, կարող է մասամբ Glendale նոր մի քանի տարի այստեղ ես, բայց ունես այդ փորձառություն, ունես ոստիկանական փորձառություն, արդեն ծերք ես բերել։ Այո։ Շատ լավ։ Հիմա ես հարցնեմ, որ Glendale-ի Police Department-ը ասացինք 230 ոֆիսերներ են աշխատում, չէ՞։ Նրանք uniform-ն են, ասում, ընդհանուրը նաև ունեն քաղաքացիներ, civilian աշխատող ունեն։ Եվ ես հարցնեմ քեզ, որ տարբեր բաժանմունքները, դիպարտմենտները ո՞րն են Glendale-ի Police Department-ը։ Ինչպես մնացած ոստիկանությունները, Glendale-ի Police Department-ն էլ ունի ցանկացած բաժանմունք, որ զբաղվում է ցանկացած հանցագործության հետ։ Կա անձիդեմ կատարված հանցագործների բաժին, որը որ Assaults Department-ն է, կա ավելի quick-ի հետ կապված Burglary Department, ունենք Traffic Bureau-ն, որ տուգանքների եւ թիկետների հետ է զբաղվում, ունենք բաժանմունք, որ զբաղվում են քրական հետախուզությամբ, անձինք, որը գտնվում են հետախուզության մեջ Միացյալ Նահանգների մասշտաբով, խումբը տարբեր քաղաքներից գնում է եւ հանցագործներին վերադարձում է Glendale։ Այո, բաժանմունքները շատ են, ցանկացած հանցագործության հետ կապված բաժանմունք Glendale-ը ունի։ Այո։ Glendale-ը նաեւ ունի իր, ասենք, prison, bond-ն ունի, չէ՞։ Jail ունի։ Հա, ժամանակավոր փոքր ջելա, չէ, համապատասխանելի չի Los Angeles County Jail-ի հետ, բայց առանձին իր փոքր ջելը ունենք, այո։ Շատ լավ։ Ես հիմա հարցնեմ, եթե դուք կարող եք ասել, քանի civilian աշխատում Glendale-ի Police Department-ում, որովհետև բոլորը չեն, որ uniform officer են, եթե կարող եք պատասխանել։ Ընդհանուր թիվը մոտավորապես կազմում է 110 հոգի։ 110, շատ լավ։ Հիմա դուք երբ միացաք, որտեղ դուք փորձառություն եք ունեցել ուրիշ police department-ներում աշխատում եք, որը կներ ընդհանուր տարբերությունը այստեղ եւ անցյալ ձեր աշխատանքը, որտեղ հաճախ երբ որ գալիս են Glendale, սկզբից այստեղից են սկսել, բայց դու ունես փորձառություն unique, այսպես կոչող, ինչով կարծում ես տարբեր է այստեղ ուրիշ department-ների։ Իմ համար Glendale-ում ընդհանրապես աշխատելը ավելի տեղանքը ավելի հոգեհարազատ է, ավելի տան նման է եղել։ Glendale-ը ես ընդունում եմ որպես իմ քաղաք, իմ տոն։ Այո։ Տարբերությունը իմ համար Glendale-ում աշխատելու թե ուրիշ մի քաղաքում աշխատելուս, ստեղի կատարվածին, ստեղի եղածին ես ավելի նրբորեն եմ մոտենում, քան թե մնացած քաղաքներն, որտեղ որ աշխատել եմ։ Բացերանից ստեղի բենեֆիտները, առաջ գնալու հնարավորությունը այս քաղաքում, այս ոստիկանությունում իմ համար ավելի արկա էր, քան ստե մնացած տեղերում։ Ինչ փոփոխություն կարող ենք սպասել ապագայում Glendale-ի Police Department-ի ինչ փոփոխության է ենթարկվելու։ Իմ կարծիքով ավելի շատ կադրային փոփոխություններ են լինելու։ Փորձում ենք աշխատանքի ընդունել ավելի շատ հայախոս ոստիկանների եւ հիմնականում փորձում ենք նենց կադրային
Officer-ների քանակը հավասարեցնենք, որ հայ ոստիկանները ավելի շատ լինեն, իսպանացի ոստիկանների քանակը գնալով ավելի շատանա, մեծ փոփոխությունը ապագայում մտավամի։ Այսինքն աշխատում եք նմանեցնել բնակչության այդ քանակին հետ, չէ՞, մասամ մոտենագոնը։ Փորձում ենք նենց անենք, որ ոստիկանությունում լինեն բոլոր ազգերի ոստիկաններ, որ բոլորիս համար ավելի հեշտ լինի ժողովրդի հետ։ Հարազատը կարող է երբեմն պատահի ոչ ռակորցություն, որ կարողանան բացատրեն, չէ՞, ավելի հեշտությամբ։ Եթե մի կոնկրետ, եթե ես հայ ոստիկան եմ, հանցագործությունը կապված է հայ անձի հետ, իմ համար ավելի հեշտ է լինում նրանց հետ հաղորդակցվելը, իմ համար ավելի հեշտ է լինում նրանց հասկանալը, պրոբլեմին հարցի լուծում գտնելը։ Դրա համար, եթե ունենանք տարբեր ազգերի ոստիկաններ, նրանց օգնությունը ամենամեծ հեշտությունը կբերի ոստիկանությանը։ Ես հիմա մի հատ անձնական փորձ ուզում եմ արել։ Երբեմն հայի հետ աշխատում ես, կարող է պատահի, որ սպասելիքներ ունեն, որ դու կարող գտնես, որ օրենքի սահմանում չի։ Լինում է այդպես, մի բան։ Եվ ինչպես պետք է մոտենաս այդ հարցին։ Նմանատիպ դրությունները շատ են լինում աշխատանքի ընթացքում, բայց հայ լինելով չես կարող անտեսես հանցագործությունը կամ խախտումը։ Փորձում ենք բացատրենք, որ ճիշտ է հայ ենք, բայց մենք մեր աշխատանք ունենք, թե ազգությունը աշխատանքի մեջ տարբերություն չի տալիս։ Շատերը հասկանում են, շատերը նեղվում են, բայց ի վերջո ես իմ աշխատանքը ունեմ անելու, չեմ կարող ըստ ազգության տարբերություն դնել մնացած ազգերի մեջ։ Եվ յուրահատուկ պարտականություն է տրված ձեր վրա, որ սկզբից ասել են, եթե այսպես անձը սխալը տեղի տալիս, դուք պետք է կանգնեցնեք, հիմա երբեմն ուշադրության եք բերում, երբեմն այդ ինչ որ պատահինա, անպայման պետք է այսպես թիքետ տար անձին, անձը չպիտի մտածի, որովհետև հայը, օրինակ, ինձի թիքետ չպիտի տան, չէ՞, դա ճիշտ չի լինի մեզ համար պահանջում։ Սխալ կլինի այդ մոտեցումը, տուգանքները տալը, թիքետները տալը ոստիկանության հայացողության վրա է, officer-ի, discretion-ի վրա է, հնարավոր է warning տա, հնարավոր է ticket-ը տա, ազգությունը տեղ կապ չունի, իմ կարծիքով ավելի շատ խախտման, ինչ level-ի խախտում է արել, ինչ կան… Որպիսությունն է խախտմանը, որ դուք հենվում եք դրա վրա։ Այո։ Ես գիտեք, հաճախ պատային այստեղ եղել են, police chief-ը եղել, ուրիշներ են եղել, և այս հարցերը, որ եթե մի officer, մի օրինակ մեքսիկացի է կամ սպանախոս է եւ այլն, պետք է իրենք իրենց աշխատանք անեն, դուք մի նեղվեք եւ overlord սպասելիք մարդկանցից մի ունեցեք, որովհետեւ իրանք վարձվեն են եւ անգամ երթվեն են, որ օրենքը հարգել, չէ՞, այդ sworn officer ասեմ, որովհետեւ դուք գնացել եք եւ առաջի օր աշխատանքից անցնելուց առաջ պետք է երթումը ունենաս, հետո նոր կարողանաս աշխատես որպես ոստիկան։ Ես հիմա մի ուրիշ հարց եմ ուզում հարցնել։ Հաճախ պատահում է փոքրամասնությունները, պատահում է, որ օրինակ ես տարիներ առաջ գնում էի ոֆիսերների հետ եւ այնտեղ մեկ ոստիկան փողոցը կտրում էր մի կողմից մյուս կնան եւ շատ հերոից միծև էին անում, որ հերավորությունից վարորդը տեսնի իրեն։ Ասենք ամեն այսպես փողոցների հատման կետում, խաչմերուկում, ինչպես ասում են։ Եվ մարդիկ գալիս էին եւ չէին կանգնում։ Հետո փոլիսը իրենց պահում էր, ասում էր, այն մարդը, որ խախտում էր, որ նայել ոֆիսեր էր, նրա մեղքն է։ Եվ ահա այսպես վիճաբանություն էր լինում։ Ես հիմա մտահոգությունը սա է, որ դուք երևի այդ դժվարությունը երբեմն պատահում է, ինչպես կարող եք այդպես ասենք հանդել անել կամ մտահոգությունները փարատել, որ դժվար չլինի ձեզ համար եւ անձի համար։ Գլենդելում ընդհանրապես Գլենդելը ունի մեծ տրաֆիկի պրոբլեմ, երթևեկության մեծ պրոբլեմ։ Եթե ինձ հարցնեն Գլենդելի ամենաառաջ պրոբլեմը որն է, կասեմ երթևեկությունը։ Ոստիկանները այդ
ժամանակին եղել են ծրագրեր, հիմնականում ծրագրի իմաստը եղել է ձեր ասացի հիման վրա իմաստում, որ փորձեն վարորդներին տուգանեն, փորձեն վարորդների մոտ ավելի զգուշություն առաջացնեն, եւ խնդրել են մի ոստիկան փողոց անցնի նորմալ շորերով, մյուս ոստիկանը կանգնացրել է վարորդներին. Պրոբլեմը նրանում է եղել, որ հիմա այդ ծրագրերը չկան, հիմա հիմնականում ոստիկանները կատարում են, եթե տեսան խախտումը արձանագրում են, եթե չէ, ոնց որ ավելի մնում վարորդների ածավության վրա, ծրագրերը առաջ նախ առաջներում են եղել, հիմա էլ այդ այդպիսի ծրագիր չունեն Գլենդելում, չեն կանում, բայց վարորդների հետ վիճաբանությունը շատ հաճախակի է լինում Գլենդելում, ինչպես նաև մնացած ոստիկանություն քաղաքներում, հայերի մոտ մի քիչ ավելի շատ է, բայց փորձում ենք ինչքան կարելի ավելի բացատրելով, ավելի փորձենք հասկացնենք ինչի համար է ընդհանուր պրոցեսը։ Այսինքն անձիկ, որ փոքրամասնության են պատկանում, կարծում են ոստիկանությունը իրանց է թիր աղտարծրել, ուզում են իրենց դիքետը, դա ճշմարտություն չունի, որտեվ երբ որ մեքենան գնում է, դուք չեք կարողանում հասկանալ, սա հայ է, սպանացի է, ամերիկացի, դժվար է հասկանալ, չի՞։ Պարոն Աջանյան, հիմնականում ոստիկանը մեքենան կանգնացնելուց մեքենայի ետևից է, չէ՞ գալիս։ Հիմնական Գլենդելի մեքենաների մեծամասնությունը ունեն մկեցված ապակիններ, չէ՞, tinted windows։ Ուզես թե չուզես, վարորդին թե մեջի նստած անձնակազմին, մարդկանց շատ դժվար է տեսնես։ Դու առաջի հերթին քո ուշադրությունը որպես ոստիկան գրավում ես խախտումը, թե վարորդը ինչ ազգության է, այդ ընդհանրապես դեր չի խաղում։ Հետո կարող է մոտիկանալ, բայց ես որ ասում եմ, սա խախտումը տեղի տվել, դուք չեք իմանում ու՞մ եք կանգնեցնում, չէ՞։ Անհնար է, ֆիզիկապես անհնար է մեքենայի ետևից գաս եւ կանխատեսես վարորդի ինչ ազգության է։ Ես մի բան, հիմա շուտով ոստիկաններ պիտի աշխատանքին տունեն երիտասարդների, որ դառնան ոստիկան, չէ՞, որովհետեւ Գլենդելում կան աֆիսերներ, որ տարիներ աշխատել են, ուրեմն կհեռանան, իրենց պետք է նոր անձիկը աշխատանքի հրավիրվեն, այդ մասին ինչ կասեիք։ Գլենդելը սկսե, Գլենդելը ընդունում ենք, աշխատանքի հրավիրում ենք երիտասարդների, police officer position-ը պարտադիր լինես 21 տարեկան կամ 21-ը չլրացած արդեն իմաց լինես։ Դիմորդները կարող են գնալ Գլենդելի ոստիկանության ինտերնետային էջը, լրացնել իրենց դիմումները, կստանան email, որը որ կբացատրի իրենց հերթական քայլերը, ինչ պետք է անեն ոստիկան դառնալու համար, բայց ընդունում ենք հայախոսների, հիմնականում փորձում ենք հայերանել տարբեր բարբարներով խոսացող հայ ոստիկանների, ավելի նախընտրելի է ընդհանրապես position-ը բացել բոլոր դիմորդների համար, ովքեր որ ցանկություն ունեն, բայց 21 տարեկան լինելը պարտադիր է, 21 տարեկան եւ ավելին, 21 տարեկան եւ ավելին դպրոցի դիպլոմա պետք է ունենաս կամ նախընտրելի, եթե bachelor's կամ master's degree ունենում են, այսինքն դիպլոմայի համահավասարը պիտի ունենան, չէ՞, դպրոցի դիպլոման պարտադիր է, minimum requirement-ը, դրանից մնացածը բնականաբար արդեն արդյոք առավելություն կասեն մեկը, եթե լինի համասարան ավարտա, թե դա կապ չունի աշխատավարձը ավելի բարձր լինում դինել, լավ, հաճախ մարդկանց մոտ այս տպավորությունը կա, ես չեմ ուզում բացատրել, ուզեմ թողնեմ դուք բացատրեք, որ կարծում են ոստիկանները պետք է ամեն օր կամ շաբաթը մեկ գնան մի 1000-ատ թիկետ կամ 100-ատ թիկետ, եթե չէ իրենց ստիպում են, որ 100-ատ թիկետ օրը պիտի գրես, օրինակ, եթե դուք բացատրեք, որ որն է ճշմարտություն, քոթա ասել, քոթա չէ, քոթան օրենքից դուրս է, ոստիկանությունը քոթա չունի, օրինակ ես հիմա աշխատում եմ Գլենդելի քնչական բաժնում, վերջին անգամ երևի թիկետ գրել եմ 3 ամիս առաջ, բայց այդ ընթացքում զբաղվել եմ ուրիշ ավելի տարբեր հանցագործություններով, ամեն ոստիկան նշանակված է իր position-ի, կան traffic officer-ները, որոնք որ զբաղվում են ավտովթարներով, տուգանքներով, կան detective-ներ, դու չես կարող պարտադրել քնիչը գնա փողոցում տուգանք գրելու, այդ ժողովրդի կողմից ստեղծված, լավ, հիմա նա որ գնում է տրաֆիկի թիկետը գրի, իրան ոչ ոք չի ասել, օրինակ police chief-ը կամ city council-ը կամ
City manager, as much to order, never traffic Ryan as Babum Patkeras. Chenasum to order, but yeah, he's soon a ticket Griska Sinsmot. It was punch. That's the ultimate the power of Chunka, Burias Ashatum, Mish Patsatrelima, Douglas McKenchish, Einanze, Uris Ashatan Arena Gitti. Մեկին չեն ասում police department-ում դու որ պետք է 50 հոգու ticket գրես անկախ ինչ պատահի այս ոստիկան ընկնի փողոցները 50 զոհ գտնի այդպես չի ոստիկանը ticket է տալիս երբ որ խախտում ատես հիմնականում traffic officer-ները արձագանքում են ժողովրդի բողոքներին ասենք եթե կոնկրետ փողոցի վրա բնակվող ժողովուրդը բողոքում է մեքենաների stop sign չկանգնելու համար դիմում են մեզ, մենք ուղարկում ենք traffic officer-ներից մեկն ու մեկին, որը որ գնում են դեր, փորձում է տուգանքներ գրել, ժողովրդին ավելի ուշադրություն, ավելի ուշադրությունը ժողովրդի գրավելու հիմնականում traffic officer-ները ticket գրելով արձագանքում են ժողովրդի բողոքներին։ Շատ լավ։ Տոկոս չեն ստանում, որ ticket են գրում։ Ես այն հարցերն եմ ասում, որ ինձ ասեն են որ տպավորություն կա կարող ենք ամեն թիկետը գրում ոստիկան մի գումար ստանում թիկետ այդպես բան չկա եթե այդպես բան լիներ չէի գնա քնշական բաժին կմնայի չափ ուզում դուք սրանք որտեղ մարդկանց ես աշխատում եմ այդ սխալ տպավորությունները հատկապես ավիսերին արցում եմ որտեղ այդպես բան չկա բայց ուզում եմ տեսնել որ ինքը այս աշխատանքան մեն մասամբ 9 տարի է ոստիկան է հիմա տարբեր տեղ գլենդելում աշխատում է տարիներ Ուրեմն տեսնեք այդպես չի ժողովրդական այդ այսինքն ինչպես ասեմ սա շփոթված են ոման կարծում են այսպես բաներ կա քոթա չկա եւ ոչ մի տոկոս ոստիկանը չի ստանում որտեվ թիկետ է գրում դրա համար ցանկություն ունի թիկետներ գրել դա դրի սխալ մտածելակերպ կամ մբռնում է այս հարցի շուրջ ես նորից ուզում եմ ժեշտել որ Los Angeles-ի ներքին Glendale Police Department ուրեմն ցանկություն ունի աշխատանքի հրավիրում ինչպես տեսնում եք եւ մեր officer Edgar Zabunyan-ը բացատրեց այստեղ որ երիտասարդներ որ ցանկություն ունեն Glendale Police Department միանան ահա հեռախոսը համարը գրված է նաեւ այնտեղ բիջիջային համակարգը տեսնում եք այնտեղ կարող են կապեն Glendale Police Department-ի հետ ու կնան այնտեղ աշխատելու Էդգար Զաբունյանի հետ ու շարունակեն աշխատել գլենդելի համար ծառայելու հանրությանը։ Դա է նպատակը, չէ՞։ Այո։ Այնտեղ մեքենայի վրա գրված է Protect եւ Դի Լոս Անջելեսի ոստիկանության վրա, բայց մենք էլ ենք նույն մոտիվով։ Գաղափարով մոտ ենք։ Այո։ Եկեք որ օգտակար լինեք ժողովրդին։ Եթե վերջավորությանը մի բան կար, որ կարող եք ասեք, դա կլինի խրախուսական, դա կլինի որևէ ուրիշ օրենքի մասին, ժողովրդի ուշադրության բերելու, խնդրում եմ կարող եք ասեք այս։ Ես պարզապես ուզում եմ ասեմ, որ Glendale-ի ոստիկանությունը մտնում է 10 լավագույն ոստիկանության բաժանմունքների մեջ Կալիֆոռնիայի մասշտաբով։ Police officer-ներին առաջարկում են լավ dental plan, medical plan, լավ retirement, բարձր աշխատավարձ, ավել լեզու խոսալու դեպքում ավել գումար, ավել master's diploma կամ bachelor's diploma ունենալու դեպքում աշխատավարձը ավելի բարձր լինում համատած մնացած ոստիկանների։ Ես հրախուսում եմ բոլոր հայ երիտասարդներին, ովքեր որ ցանկություն ունեն Glendale ոստիկանությունում աշխատելու, թող դիմեն մեզ, անմիջապես կարձագանքենք դրանց դիմումներին եւ կօգնենք ընդհանուր process-ի ընթացքում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Officer Edgar Zabunyan-ին, որը եկավ մասնակցավ այս հարցազրույցին եւ բոլոր երիտասարդներ, որ ցանկություն ունեն ոստիկանության մեջ ծառայեն, անպայման զանգահարեն այդ հեռախոսը համար, ինչ որ քիչ առաջ նաեւ ցուցադրում էին կամ կայքերի միջոցով կարող են իրենց տվյալները փոխանցեն, քանի որ առիթը կա այև դառնան գլենդելի ոստիկան, որ եթե ապրում եք նամանավանդ այս շրջաներում, հեշտ կլինի ձեր տանը գնալ վերադառնալ եւ գլենդելի ինչպես բացատրեց ոֆիսերը, սա մի ապահով քաղաք է, մասամբ տեսնեք այսքան երկար տարիներ մենք բարեբախտաբար բարդություններ չենք ունեցել ոստիկանին այսպես գրակելը,
սպանություն եւ այլն չի պատահում։ Այսինքն ավել ապահով աշխատանք է ծառայես գլենդելում, քան թե որևէ ուրիշ տեղում։ Մենք կարաչարգեի մեր երիտասարդությանը, որ սովոր չեն պոլիս դիպարտմենտ գնան, անպայման նկատի առնեն նաեւ այս աշխատանքը եւ մի վերջում ուզում մի բան ասել, որ դուք երևի կմիանաք ինձի, Գլենդելի պոլիս դիպարտմենտը, եթե դուք գնում եք բարձրագույն կրթություն շարունակելու, նաեւ ձեզ օգնում է այդ բերումով։ Այո, որպեսի, այո, եթե եթե արդեն ոստիկանես եւ կարիերային ընթացքում որոշեցիր, որ ուսումը չշարունակես, ոստիկանությունը ունի հատուկ ծրագիր կոնկրետ հատուկ հաստատությունների միջոցով, որ օգնում են քեզ վարձի միջոցով, թե սերչեր կարող ստանաս տարբեր համասանների կողմից, ու պարտադիր չի կոնկրետ ոստիկանության մասնագիտությամբ սովորես, կարող ես սովորես բիզնես, criminology կամ որևիցե մասնագիտություն, համենայն դեպքում դու ցանկանում ես, օրինակ ուզում ես գրագետ մարդ ունենա, չէ՞, ոստիկանությունը, եթե ասում ես դու ցանկություն ունես, ես քեզ կօգնեմ, այդպես չի՞, այդպես է, այս մեծ առավելությունը, որ ամենտեղ չկար, այդպես այդ գնաց միտեղ աշխատեք, ասեք ես ուզում եմ հիմա գնամ կրթությունը շարունակեմ, կս շատ է, խնդրեմ դուք գնացեք, բայց այստեղ ես նաև օգտակար են լինում այդ առիթով, սա մեծ առավելություն է երիտասարդի համար։ Մենք եկանք ծրագրի ավարտին, եթե մի բան կուզեիք ավելացնեք, խնդրեմ։ Շնորհակալություն եմ այդ հրավերքի համար։ Ես էլ շնորհակալ եմ, ուրեմն Էդգար Զաբունյանն էր այստեղ եւ չմոռանան երիտասարդները, նաեւ կարող են նկատի առնել Գլենդելի Police Department։ Հուսով կվերադառնանք մեկ ուրիշ անգամ եւ կշարունակենք ներկայացնել մի նոր ծրագիր։ Շնորհակալություն։ Այսպես բարեկամներ, ծրագիր եկավ իր ավարտին, ես ձեզ պիտի հանդիպեմ ամեն օր։ Երկու շաբթի միջով շաբաթ օրը 3-ին ժամը 9-ին, կիրակի առավոտյան ժամը 10-ին այս կայանով։ Միշտ նոր հանդիպում ցտես։